Կառավարությունը սուբվենցիա կտրամադրի համայնքներից ներկայացրած սոցիալ-տնտեսական կարևորագույն ծրագրերին։ Շտիգեն կազմակերպությունը Գեղարքունիքի մարզում իրականացնում է արևային ջրատաքացուցիչների տեղադրման ծրագիր։ Դպրապակի միջնակարգ դպրոցի այլ համայնքներից երթևեկող կողոցուցիչների ու աշակերտների տրանսպորտային ծախսերը չեն փոխհատուցվում։ Դպրոցականներն իրազեկվում են զատկական տոնի նշանակության մասին։ Եթերում Գեղամա օր լրատվականն է այսօր 22-ն է մարտի, օրը 5-7-ի բարի երեկո։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալ Վարազդատ Կարապետյանը Գեղարքունիքի մարզպետանում ունեցած հանդիպման ընթացքում խոսել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից 2017 թվականի վերջին ներդրված երկու կարևորագույն նախաձեռնությունների մասին։ Դրանցից առաջինը վերաբերում էր համայնքապետարանների կողմից ներկայացրած և կառավարության հավանության արժանացած սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրերին սուբվենցիոն կարգով աջակցելուն, իսկ երկրորդը բիզնես ոլորտի ներկայացուցիչներին համայնքներում նույն բնույթի ծրագրեր իրականացնելու հարցում օժանդակելուն։ Նշված երկու նախաձեռնությունների վերաբերյալ նախարարի տեղակալը մանրամասներ է ներկայացրել նաև մեր թղթակցին։ 2018 թվականի պետական բյուջեով նախատեսված սուբվենցիաների շնորհիվ իրականացվող ծրագրերը համայնքային զարգացման լուրջ հեռանկար են խոստանում, քանզի կառավարությունը դրանք պատրաստ է համաֆինանսավորել մինչև 60%-ի չափով։ Գեղարքունիքի մարզպետարանում ունեցած հանդիպման ընթացքում նշեց Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալ Վարազդատ Կարապետյանը։ Համայնքներից ներկայացված ծրագրերի ֆինանսավորման համամասնությունը պահպանվում է, իսկ ֆինանսավորման չափը փոփոխվում, ելնելով ծրագրերի տնտեսական կամ սոցիալական բնույթից։ Եթե խոսքը տնտեսական զարգացման ծրագրերի մասին է, դրանք կլինեն մինչև 60%, սոցիալական ծրագրերի մասին մինչև 40%։ Այսինքն, եթե համայնքը օրինակ առաջարկում է ոռոգման ջրագիծ կառուցել իր տարածքում և պատրաստ է ծրագրի 40%-ը ինքը իր բյուջեից, իր բյուջեի ֆոնդային մասից ֆինանսավորել, ապա կառավարությունը պատրաստ է մյուս 60%-ը տրամադրել։ Սոցիալական ծրագրերի դեպքում համամասնությունը հակառակն է։ Այսինքն, եթե համայնքը պատրաստվում է այգի կառուցել, մանկապարտեզ կառուցել և այլն, և պատրաստ է մինչև 60%-ը ծրագրի ինքը իր բյուջեի ֆոնդային մասից տրամադրել, ապա կառավարությունը պատրաստ է 40%-ը տալ։ Փոխնախարարի տեղեկացմամբ կառավարության համապատասխան հանձնաժողովը երկշաբաթյա ժամկետում կավարտի Գեղարքունիքի մարզի համայնքներից ներկայացված հայտերի քննարկումը, իսկ առայժմ սուբվենցիոն տարբերակով կյանքի կկոչվի Սևան համայնքի կողմից ներկայացված ծրագիրը։ Սևան քաղաքի Չարենցի փողոցի ամբողջական հիմնանորոգման ասֆալտապատման ծրագիրը հաստատվել է, շուտով կսկսվի դրա իրականացումը։ Տարածքների համաչափ զարգացման մեկ այլ ծրագրով կառավարությունը պատրաստակամություն է հայտնում աջակցել համայնքներում սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրեր իրականացնող գործարարներին։ Վերջիններից տրամադրվող 1%-ների սուբսիդավորման համար կառավարությունը պատրաստ է ծախսել մինչև 20 միլիոն դրամ։ Եթե գործարարները որևէ ծրագիր են սկսում համայնքներում և վստահ են, որ այդ ծրագիրը էական ազդեցություն կունենա համայնքի տնտեսության վրա, օրինակ նոր աշխատատեղեր կստեղծվեն, կմթերեն համայնքում արտադրած առաջնային գյուղատնտեսական արտադրանքը, ապա եթե դիմում են բանկեր վարկեր վերցնելու համար, կառավարությունը պատրաստ է սուբսիդավորել այդ վարկերի 6%-ը, տոկոսադրույքի 6%-ը։ Դա նշանակում է, որ եթե բանկը օրինակ համաձայնվել է գործարարին ֆինանսավորել մինչև 14%-ով տալ վարկ, ենթադրենք 200 միլիոն դրամ, ապա կառավարությունը 6%-ը կսուբսիդավորի և վարկը կդառնա 8%-անոց։ Ըստ Վարազդատ Կարապետյանի, այս տարի կառավարությունը նախատեսում է աջակցության նոր ծրագրեր առաջարկել հատկապես խոցելի տարածքների համար, որից անմասն չպետք է մնան նաև Գեղարքունիքի մարզի սահմանամերձ և բարձր լեռնային համայնքները։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Խազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Շտիգեն կազմակերպությունն իր արևային համայնք ծրագրի շրջանակներում մարզի համայնքներում իրականացնում է արևային ջրատաքացուցիչների և արևային էներգիայի համակարգերի տեղադրման աշխատանքներ։ Ծրագրից օգտվող տնտեսությունները լուրջ խնայողություններ են ունենում էլեկտրաէներգիայի և տաք ջրի սպառման ուղղությամբ։ Կազմակերպությունը մարզի 5-6 համայնքներում արդեն տեղադրումներ է կատարել։ Առաջիկայում նմանատիպ սարքավորումներ կտեղադրվեն նաև Գավառից, Գանձակից, Վարդենիկից և Մարտունուց կազմակերպությանը դիմաց բաժանորդների բնակարաններում։ Կատարված աշխատանքները Գեղարքունիքի մարզպետ Կարեն Բոթոյանին է ներկայացրել Շտիգեն կազմակերպության հիմնադիր տնօրենը։
Գեղարքունիքի մարզը արևային օրերի թվով հանրապետությունում առաջինն է, ինչը հնարավորություն է տալիս արևային էներգիան օգտագործել տաք ջուր և էլեկտրաէներգիա ստանալու նպատակով անգամ ցրտաշունչ եղանակներին։ Օգտագործելով այդ ռեսուրսը, Շտիգեն կազմակերպությունն արդեն 7 տարի է, ինչ մարզում իրականացնում է արևային համայնք ծրագիրը։ Ծրագրի շրջանակներում մարզի համայնքներում տեղադրվում են արևային ջրատաքացուցիչներ և արևային էներգիայի համակարգեր։ Այցելելով այդ համայնք, մենք մասսայական ծրագիր ենք իրականացնելու, այսինքն թույլ միանգամից 10-20-30 հոգու համար իրականացնելու ենք այդ սարքավորումների տեղադրումը, որի շնորհիվ կարողանալու ենք ավելի էժան անել այդ ամենը։ Եթե ձեր ընտանիքը 6 հոգանոց է և դուք ծախսում եք մոտավորապես մի 10-12-15 հազար դրամ գազի ծախս, ձեր ամառային գազի ծախսի մասին եմ խոսում, դուք կարող եք տեղադրել արևային ջրատաքացուցիչ և այդ գազի ծախսը զրոյացնել։ Ըստ մասնագետների հաշվարկների, մարզի տնտեսությունների կողմից տարեստարի ավելանում է արևային ջրատաքացուցիչների տեղադրման պահանջարկը։ 6 հոգանոց ընտանիքի համար տեղադրվող սարքավորումը կարժենա 440 000 դրամ, որը շուկայական գնից համեմատաբար էժան է, հավաստեց Շտիգենի տնօրենը։ Այդ 440 000 դրամը դու կարող ես ստանալ ապառիկ և 0% կանխավճարով, ոչ մի գումար չդնելով, դու կարող ես միանգամից ստանալ 440 000 դրամի ապառիկ և քո ամսական ծախսը այդ ապառիկը մարելու կկազմի մոտ 7-8-9 000 դրամ, թեև խնայողություն կկազմի 10 000-ից ավել։ Առաջիկայում Շտիգենը արևային ջրատաքացուցիչներ կտեղադրի նաև Գավառում, Գանձակում, Վարդենիսում և Մարտունիում։ Կազմակերպության տնօրենը իրականացվելիք աշխատանքների վերաբերյալ զրուցեց Գեղարքունիքի մարզպետ Կարեն Բոթոյանի հետ։ Խոսվեց մարզի համայնքներում ենթակառուցվածքների զարգացման ուղղված խնդիրների և հնարավորությունների մասին։ Հասմիկ Շաբազյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Արդեն 10 տարի է Հայաստանի Հանրապետության կառավարությունը ունի ծրագիր, որով նախատեսվում է հոգալ Հանրապետության մարզերում երթևեկող մանկավարժների և դպրոցականների տրանսպորտային ծախսերը, սակայն ոչ բոլոր շահառուներն են օգտվում այս ծրագրից։ Խնդիրն առկա է նաև Գեղարքունիքի մարզում։ Ճամբարակի տարածաշրջանի դպրապակում գործող միջնակարգ դպրոցի երթևեկող մանկավարժներն ու աշակերտները նույնիսկ տեղյակ չեն ծրագրից։ Ճամբարակ համայնքի դպրապակ բնակավայրի մայրուղին է, գյուղի հենց մուտքից կզգաք գարնան շունչը, կտեսնեք կողտրիկ լանջեր, գետի աջ ու ձախ ափերին բլրակների վրա ցակուցրիվ տներ։ Նախորդ տարի 90-ականներին գյուղը վերաբնակեցվել է տարբեր վայրերից եկած գաղթականներով։ Գյուղում գործում է միջնակարգ դպրոց, ուր հաճախում են նաև հարևան զորավանքի երեխաները։ Արմենն ու Վլադիմիրը ամենառավոտ զորավանքից դպրապակի դպրոց հասնելու համար աղթահարում են 3.5 կիլոմետր։ Ժամը 7:30 արթնանում եմ, ընթնում եմ և 5:30 վերցնում եմ, իշնում եմ ներքևը, սպասում եմ ընկերներս գան, որ գանք դասի։ Օրը լինում, որ վազելով են գալիս, շատ լավ կներ, որ ոտքով չգայինք, գազելով գայինք մինչև դասի և նորից մեզ իջացներ մեր գյուղ։ Պարզվում է, Արմենի գյուղից գյուղ տրանսպորտով տեղափոխվելը միանգամայն լուծելի խնդիր է, որի համար պետությունը նախատեսել է համապատասխան ծրագիր դեռ 10 տարի առաջ։ Արմենի և Վլադիմիրի պես զորագյուղից այս դպրոց են հասնում ևս 10 դպրոցականներ։ 9 ուսուցիչները դպրոց են գալիս Թթուջուր, Գետիկ, Այգուտ, Զորավանք և Բարեպատ բնակավայրերից։ Դպրոցի տնօրեն Անթարամ Խոնդկարյանը նկատում է, հատկապես ձմռանամիսներին երթևեկողները բախվում են լուրջ դժվարությունների։ Ինքս տարիներ շարունակ ոտքով Զորավանքից որպես ուսուցիչ, այնուհետև որպես ղեկավար ոտքով եմ հաղթահարել, բայց անվտանգության առումով կարևորում եմ տրանսպորտային միջոցը, քանի որ երեխաները քայլում են ասֆալտապատ ճանապարհով և բնականաբար վտանգը մեծ է։ 10-րդ դասարան եմ, արդեն 5 տարի է այստեղ եմ հաճախում դպրոց։ Հիմնականում երթուղային օգտագործներով են գալիս դպրոց, սակայն լինում է, որ չեն կանգնում կամ ուշանում են, ոտքով են գալիս, ձմռանը բնական դժվար է լինում ծրտին, բայց հիմնականում նորմալ գալիս են։ Դպրապակի միջնակարգ դպրոցում սովորում են 81 աշակերտ, որոնցից 7-ը հաճախում է միջնակարգ դպրոցի մասնաճյուղ հանդիսացող Զորավանքի 4-ամյա տարրական դպրոց։ Տարիներ շարունակ հեռավոր համայնքներից դպրապակի երթևեկող մանկավարժներն ու աշակերտները տեղյակ չեն եղել, որ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվում է մանկավարժներին և դպրոցահասակ երեխաներին տրանսպորտային ծառայությունների մատուցում պետական ծրագիրը։ Դպրոցում աշխատում եմ 1991 թվականից, առ այսօր գալիս եմ Այգուտ համայքից, տարածքը հեռավորությունը կազմում է 5 կիլոմետր և մենք
հայրենասեր աշխատանք ենք կատարում դպրոցի համար, մեր ազգի համար։ Չեմ լսել այդպիսի ծրագրի մասին, արդեն սովորել ենք մեր տեսովորության ուժը, սկզբից դժգոհում էինք, ճիշտնահաս միջև այն ժամանակ մի քան տարի առաջ միջև ժամը 5-ը սպասում էինք, բայց հիմա արդեն ժամը 3-ին տրանսպորտ ունենք, Երևանին է դա, Երևանի այդ տրանսպորտից օգտվում ենք։ Հասմիկ Գերիթյանը դպրոցի ֆրանսերենի ուսուցչուհին է։ 14 տարի շարունակ նա անցնում է շուրջ 18 կիլոմետր Թթուջուր գյուղից հասնելով դպրաբակ։ Հաճախ օգտվում է միկրոավտոբուսներից, օրական վճարելով 500-ից 600 դրամ։ Ծրագրի մասին առաջին անգամ իմացավ մեզանից։ Հաճելի կլինի, եթե լինի, ասենք մի 10,000-ից ավել վճարում ենք գազելներին, թանկալի կլինի, ամեն դեպքում չենք դժգոհի։ Ողջունելի է, որ այդպիսի ծրագրեր կան, մտածում են մեր մասին, ուսուցիչների մասին, շատ հաճելի է։ Հույսով ենք, որ հաջորդ տարվանից փոխհատուցումներ կտնեն։ Այս ծրագիրը, եթե իրականություն դառնա, իմ կարծիքով կթեթևացնի և ուսուցիչների, և երեխաների ծնողների հոգսերը։ Համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպությունը Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան ֆինանսավորմամբ հանրապետության 6 մարզերում իրականացնում է ճանապարհ դեպի դպրոց ծրագիրը, նպատակ ունենալով բարձրացնել շահառուների իրազեկվածության մակարդակը։ Ծրագրի ղեկավար Օլեգ Դուլգարյանը ներկայացնում է նաև կառավարության ծրագրից օգտվելու մեխանիզմը։ Հայաստանի Հանրապետության հանրակրթական դպրոցները կազմում են երթևեկող աշակերտների և ուսուցիչների տրանսպորտային ծախսերի նախաշիվները և ներկայացնում են մարզպետարաններ, ավագ դպրոցների դեպքում Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարություն։ Մարզպետարանները և կրթության և գիտության նախարարությունը նախաշիվները ներկայացնում են ֆինանսների նախարարություն։ Վերջինս էլ կատարում է վերջնահաշվարկ և ներառում ծախսերը Հայաստանի Հանրապետության բյուջեի նախագծում, որը հետագայում հաստատվում է պետական բյուջեի օրենքով և հատկացվում շահառուներին։ Տիգրան Ուակիմյան, Սարգիս Հալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Շարունակում ենք թողարկումը։ Առջևում Սուրբ Զատիկն է, տոնի խորհրդի ու կարևորության մասին յուրաքանչյուր քրիստոնյա պետք է իմանա վախասակից, կարծում են հոգևորականները։ Այս նպատակով World Vision Հայաստանը և Ագապե World հասարակական կազմակերպությունը համատեղ մարզի 5 դպրոցներում անցկացնում են միջոցառումներ նվիրված Սուրբ Զատկի տոնին։ Միջոցառումներից մեկին էլ հետևել է մեր նկարանող խումբը Ճամբարակ համայնքի Մարտունու միջնակարգ դպրոցում։ Սուրբ Զատիկը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու 5 տաղավար տոներից մեկն է։ Զատիկը նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից և վերադարձ առաստված։ Տոնն ըստ Ճամբարակի հոգևոր հովիվ Տեր Պսակ Քահանա Մկրտչյանի պետք է նշել մեծ ուրախությամբ, չէ՞ որ այն նվիրված է Հիսուս Քրիստոսի հրաշափառությանը։ Քահանան Ճամբարակի Մարտունու միջնակարգ դպրոցում երեխաներին ոչ միայն բացատրում է Սուրբ Զատկի էությունը, այլև նրանց է ներկայացնում այլ երկրներում տոնին նվիրված ավանդույթները։ Տաղավար տոների նախաշեմի երեխաների հետ նմանատիպ հանդիպումները նպատակ ունեն երեխաների մեջ, մեր մատաղ սերնդի մեջ դաստիարակել այն քրիստոնեական ոգին, որ երեխաներին ավելի մոտ պիտի դարձնի իրենց արժեքներին։ Երեխաները այսպես այս հանդիպումների միջոցով նաև կապվում են եկեղեցու հետ, հոգևորականի հետ, ավելի հարազատ է դառնում իրենց հոգևորականի կերպարը, ավելի մոտ են կանգնում եկեղեցական արարողություններին, տոներին, և կարծում եմ, թե երեխաների միջոցով նաև իրենց ընտանիքներն են հաղորդակից լինում եկեղեցական բոլոր տոներին, բոլոր արարողություններին։ Տոնենք և սովորենք Սուրբ Զատիկի խորհուրդը միասին ծրագրի շրջանակներում World Vision Հայաստան Ճամբարակի տարածքային գրասենյակը և Ագապե World հասարակական կազմակերպությունը համագործակցելով հայ առաքելական եկեղեցու և հանրակրթական դպրոցների հետ իրականացնում են զատկական տոնին նվիրված միջոցառումների շարք։ Ծրագիրը նախատեսված է իրականացնել Ճամբարակի Մարտունի, Թթուջուր, Ճամբարակ համայնքներում և Գավառի Կարմիր գյուղ համայնքում այդ դպրոցների երեխաների համար, որտեղ մոտ 200 ավել երեխա կմասնակցի։ Միջոցառումների շարքն արդեն սկսվել է, մեկնարկել այս շաբաթ և կավարտվի շաբաթվա վերջին։ Այստեղ շատ կարևոր է, որ երեխաները մինչև գլխավոր տոնը, մինչև Սուրբ Զատիկի տոնը իմանան տոնի խորհրդի մասին, տոնի պատմության մասին և խորացնեն իրենց գիտելիքները, միևնույն ժամանակ, բացի դրանից, սովորելով նաև այլ հմտություններ։ Միջոցառման երկրորդ հատվածում աշակերտները մեկ անգամ ևս ամրապնդելով իրենց գիտելիքները պատասխանեցին հոգևոր հովվի հարցերին, ապա ներկա նյութերով պատրաստեցին զատկական տոնին բնորոշ առարկաներ։ Փորձում եմ ստանալ թերթի վրայի պատկերը բանկայի վրա, ու իմ համար նման աշխատանքները բավականին հետաքրքիր են։ Ես պատկերացնում եմ, որ սա Զատիկի ձու է, փորձում եմ իմ պատկերացմամբ նկարել, նախշեր եմ տանում։ Ես պատրաստել եմ դրոշ և ձու։ Ես պատրաստել եմ սրտիկ և ձվեր։ Ես սուրբ, շախ ջուր եմ արել։
Երեխաները Սուրբ Զատկի տոնի վերաբերյալ ձեռբերեցին ոչ միայն գիտելիքներ ու հմտություններ, այլև ստացան քաղցրավենիք, որը կազմակերպիչները լցրին հենց նրանց պատրաստած տարաների մեջ։ Տիգրան Ուակմյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Այժմ ձեզ ենք ներկայացնում տեսանյութեր, որ պատրաստել են ԱՄԵԿ Պլյուսի մեր գործընկերները։ Հայաստանում խաղալի գնելու մշակույթը լիովին ձևավորված չէ։ Եթե սպառողը ամեն անգամ երեխայի համար խաղալի կառուց արցուն սերտիֆիկատ կա թե չկա, աշխատեն խաղալիքները առնեն մասնագիտացված խանութներից, մենք ունենանք շատ ավելի լավ պատկեր շուկայում, քան այսօր ունենք։ Խաղալիքներ կարելի է գնել ամենուրեք, գետնանցումներից մինչև մասնագիտացված խանութներ։ Երևանցիները գնումներ հիմնականում անում են որտեղից պատահի, իրենց հարմար տարբերակով։ Կարևորից խաղալիքը դուր կա։ Հայտի խաղալիքներ ենք մեծ մասը գնում, սովորական խանութներից որ վերցնում ես, հոտը ահավոր։ Խաղալիքների մասնագիտացված խանութներ։ Կոնկրետ տեղ չկա, որ նախընտրում ենք, բայց պատահական, որտեղից պատահի։ Ու հիմնական որը ավելի շատ բրենդային է, էլի սենց։ Տարբեր։ Որտեղից որ ուզեց այդ պահին։ Խաղալիքի որակի առումով մարդիկ վստահում են վաճառողի խորհրդին, քչերն են ստուգում հայերեն լեզվով մակնշման առկայությունը, իսկ սերտիֆիկատ ընդհանրապես չեն պահանջում։ Սերտիֆիկատը վկայում է նրա մասին, որ հավատարմագրված լաբորատորիայում համապատասխան խաղալիքը անցել է բոլոր փորձարկումները, այսինքն ինչ նյութերով է պատրաստված, ինչ ներկով է ներկված, ինչ ձայնային ազդանշաններով է, այդ ամեն ինչը խոսում է նրա մասին, որ խաղալիքը անվտանգ է։ Տնտեսվարող սուբյեկտները խաղալիքները ներգրում են տարբեր երկրներից։ Արտադրող երկրի ընտրությամբ առաջնորդվել է, սակայն որակի երաշխիք չէ։ Բացարձակ կապ չունի, որ երկրից է խաղալիքը գալի։ Խաղալիքը կարող է լինել ներգրված Չինաստանից, բայց լինել շատ որակով, խաղալիքը կարող է լինել ներգրված Եվրոպայից, լինել անցանկալի խաղալիք։ ԵԱՏՄ անդամպետությունները ունեն 5 ընդհանուր չափանիշ, այսինքն մեր անվտանգության չափանիշը 1-ն է։ Ոչ ԵԱՏՄ երկրներից ներկրվածները ենթարկվում են կրկնակի ուսումնասիրության։ Չինաստանից բերվող ապրանքները պետք է նորից սերտիֆիկացվեն, Թուրքիայից բերվողը պետք է փորձարկվեն, ցանկացած այլ երկրից, որը չի հանդիսանում ԵԱՏՄ անդամպետություն, պետք է սերտիֆիկացնեն ռեստրում գրանցված որևիցե փորձարկման լաբորատորիայում։ Նախորդ տարիներին շուկայում հայտնաբերվել են թունավոր խաղալիքներ, որոնք առգրավվել և ոչնչացվել են։ Շուկայի վերահսկողության տեսչական նարնի ղեկավարը հավաստիացնում է, որ 2017 թվականի ստուգումների արդյունքում նման դեպքեր չեն հայտնաբերվել։ Շուկայում վերահսկողությունն առավել արդյունավետ է դառնում ծնող պետություն համագործակցության արդյունքում, ասում է նա։ Միշտ ինչ որ արկածախնդիր տնտեսվարող կլի, որ կուզենա բերի երշավից ստանաչ ունենա սերտիֆիկատ։ Բայց դա ամեն ինչը շատ հեշտ է, ծանովը պետք է երեխում ասիր մտածի, ասի չկա, չեմ առնում։ Խաղալիքների շուկայում վերահսկողությունը շարունակական է լինելու։ Այս տարի ստուգումներ են նախատեսված 47 ընկերությունում։ Վերահսկողական աշխատանքներում ներգրաված են նաև ոլորտին լավատեղյակ մի շարք հասարակական կազմակերպություններ։ 40 մետր երկարությամբ և 40 սանտիմետր լայնությամբ գաթան ներկայացվեց երևանցիներին։ Նախորդ ուսումնասիրել ենք, ամենամեծը եղել է, ամենաերկար գաթա աշխարհում չի եղել։ Ինքը ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհի ամենաերկար գաթան է։ Ամենաերկար գաթայի նախապատրաստական աշխատանքները տևել են 1 շաբաթ, իսկ բուն թխման պրոցեսը 2 օր։ Մասնակցել եմ 3-4 հոգի, բայց աջակցել է մեր ամբողջ թիմը, քանի որ սա հսկայական աշխատանք է։ Ամենաերկար գաթան հատուկ բաղադրատոմսով է պատրաստվել։ Ավանդական գաթայի բաղադրամասերին ավելացել են նուշ և չիր։ 300 հատ ձու ենք օգտագործել, 75 կիլոգրամ կարակ, 25 կիլոգրամ նուշ, 30 կիլոգրամ չրեր, 55 կիլոգրամ ալյուր։ Նախաձեռնության հեղինակները բացատրում են, թե ինչու որոշեցին նման միջոցառում կազմակերպել։ Նպատակն է մեր քաղաքը ավելի իրադարձային և հետաքրքիր դարձնել ու նաև տարածել հայկական սիրված տիսական աղանդերներից մեկը, իհարկե նորովի մատուցմամբ։ Գաթան համտեսողները շատ էին, առանց տարիքային սահմանափակման, շատերն էլ տանում էին իրենց հետ։ Շատ համեղ էր, շատ ուրախ ենք ու պարտենք, որ առաջին անգամ եղավ նման չափսի գաթա։ Կազմակերպիչները չեն բացառում, որ ամենաերկար գաթան տեղ կգտնի Գինեսի ռեկորդների գրքում։ Այն լավ առիթ է, որ հայկական աղանդերն ավելի ճանաչելի դառնա։ Գեղամա օրվա թվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։